ակադեմիայում հյուրընկալելու գլխավոր դատախազին։ Հրամանատարական առաջնորդության մասին երկխոսություն կամ զրույց։ Սեռը, ազգությունը, տարիքը, քարոզը, դա այն է, ինչին այստեղ նստած ոչ մեկը չի հավատալու, ու ես շատ լուրջ դեմքով կարամ գամ ու սկսեմ պատմել։ Ոչ այդքան դրական կոննոտացիայով այդ օրենք բառը հնչեց, հեսա կգանք նաև դրան, ինչի է այսօր մեր մոտ օրենք բառի հետ կապված այդ բացասական կոննոտացիան աշխատում։ Կառավարում կոնֆլիկտի միջոցով։ Քրեական ենթամշակույթը երկրորդ թուլությունը, որի վրա խփում է, դա մեր այդ թուլությունն է, որ մենք կառավարելի ենք այն դեպքում, երբ որ մեզ ներքաշում են կոնֆլիկտի մեջ։ Համոզելով, որ այս քաղցրավենիքը միշտ է։ Բայց այդ քաղցրավենիքը միշտ չի տա։ Կոնֆլիկտի միջոցով կառավարում։ Չէ՞։ Ձեր որպես հրամանատար ուժեղ կողմը գիտեք ո՞րն է։ Որ ցանկացած, ներողություն բառիս, անդաստիարակ պահվածք ունեցող մարդուց դուք ձեր ներքին ռեգլամենտացիաները ավելի լավ գիտեք։ Նույնիսկ այն ամենածանր իրավիճակում, իսկ քրեական վարույթ